Ողջույն սիրելի բարեկամներ, ողջույն սիրելի հայրենակիցներ, բարևում եմ բոլորիդ, այսօր ունենք հատուկ հյուր մեր եթերում, Տեր Սահակ Քահանա, առաջի անգամ է, որ մեր հալիքում հոգևորական հյուր է գալին, ես որ կխնդրեմ ձեր ակտիվությամբ գնահատեք մեր հոգևորականի աշխատանքը հայոց հոգևոր կյանքում, եթե իհարկե ճանաչում եք։ Ժողովուրդ ջան, այսօր խոսալու ենք այն նուրբ թեմաների մասին, որը որ մեր եկեղեցին է, ինչպես գիտեք, մեր եկեղեցին մեր ինքնությունն է, քանի որ մենք երկար տարիներ չենք ունեցել պետականություն եւ մեր ինքնությունը պահել եւ պահպանել է մեր եկեղեցին, բայց ցավոք սրտի այսօր նենց է ստացվել, որ մեր եկեղեցին բռնազավթված է մի խումբ հանցավոր աշխարհի ներկայացուցիչների կողմից, եկեք այսպես ձևակերպենք եւ միանգամից ասնենք Տեր Սահակին մեր հարցը, ինչպես այսպես ստացվեց Տեր Սահակ, որ մեր եկեղեցին բռնազավթվեց։ Նախ եւ առաջ ես պիտի ասեմ, որ չմոռանանք խորհրդային տարիներին ստիպված էր Վազգեն Վեապարը ընդունել եւ նույնիսկ նշանակումներ անել բարձրաստիճան հոգեվորականներ որպես տարբեր կասկածելի անձանց, ինչպիսին օրինակ Կտրիչ Ներսիսյանը, որը դարձավ Գարեգին։ Իմիջիայլոց ճեմարանում գիտեք, իսկ մականունը որն էր։ Ոչ։ Սատանա է իր մականունը, իր դասընկերներն են այս մասին վկայում։ Իր վարքագծի եւ իր անշնորհք ուրեմն պահվածքի համար էր եւ դասախոսները իրեն ատելով ատում էին բոլորը օծիկը թափ էին տալիս եւ իհարկե ինքը դարձավ ամենայն լավ տեխնացուն որպեսի վերբովկան իրեն արեց ժամանակին KGB-ն դա պիտի ընդգծենք եւ այն տարիներից արդեն ուրեմն ինքը լրտեսական այդ ցանցի մեջ իր գործնեություններ սկսել եւ աստիճանաբար ինչքան որ եկեղեցականի պաշտոնը բարձրացավ այդքան իր պարտականությունները ավելի մեծ էին այդ կառույցի հանդեպ եւ ձեզ պիտի ասեմ ես նրան շատ վաղուց եմ ճանաչում ինքը Ռայկոմի ուրեմն Սպանդարյան շրջանը այն ժամանակ Երևանում երբ որ կոմունիստական կուսակցություններ ղեկավարում Հայաստանի Սովետական Հայաստանի ուրեմն հանրապետությունը Սպանդարյանի այդ Ռայկոմը շատ է գնում գալիս իրեն ճանաչում են որտեվ ճիշտն ասած իմ ընտանիքի անդամներից էլ մարդիկ կային որոնք աշխատում էին Ռայկոմում եւ ավելի բարձր տեղերում եւ այս բանով ես շատ լավ գիտեմ իր սերտ կապը ուրեմն այդ կառույցների հետ նույնիսկ իրեն անվանում են կոմունիստ կամ բոլշևիկ սրբազան այսպես կատակ էին անում ավելի ուշ երբ որ երկրաշարժը եղավ Հայաստանում ինքը հայտնի դարձավ որպես դեղավաճառ հայտնի ապտեկար էին դրել անունը երբ որ նա օգնության ուրեմն այդ դեղորայքը որ արտասահմանից Վազգեն կաթողիկոսը կարողանում էր կազմակերպել եւ Հայաստան բերում էին տարբեր դեղորայքներ ինչի նաեւ դեղորայքից խոսելով իհարկե նաև պետք է հաշվի առնենք որ այն ժամանակ շատ մեծ օգնություն հավաքվեց նույնիսկ դուբլոնկաներ, տաք վերարկուներ, ինչ որ կար հնարավորություն որ ուղարկեին Հայաստանի այդ աղետյալ գոտու բնակիչների համար ուրեմն Գարեգինը բացել էր յարմրկա տոնավաճառ էր Սուրբ Սարգսում են այն ժամանակ իր առաջնորդանից եկեղեցին Եվ նա այս ամենը ուրեմն կազմակերպում էր եւ ամենաթանկ այդ սպեկուլյանտի գներով, այն ժամանակ գիտեք, հա, դա դատապարտվում էր, այդ հիմա է բիզնես կոչում, այն ժամանակ սպեկուլյացիա էր անվանում։ Ինքը դա առևտրի կենտրոն էր, այդպես կետ էր բացել եւ գնում էին այնտեղ իրենից առնում էին։ Դեղորայքը նույնիսկ ես կարող եմ վկայել մի մարդ, որ անձամբ ճանաչում եմ, մայրը շատ ծանր հիվանդությամբ տառապում էր, չար որակի ուռուցք ուներ, եւ այդ ընկերը գնաց Սուրբ Սարգիս եւ մի քիչ ֆինանսական միջոցներ այդքան լավ չէր եւ մտածում էր, որ պետք է ուրեմն Գարեգին սրբազանը, հա, ճակերտավոր իրեն ավելի զեղչ գներով բանանի, ասեց դու չունես ոսկի բան չունես, մայրը չունի, բեր որպեսի ուրեմն կարողանանք այս համարժեք բանով, ոսկիով բանով, այդպեսի ես տրամադրեմ այդ դեղորայք, այսինքն մի խայտարակ կերպար, մի անփարո կերպար,
շատ սկանդալներ կա իր անվան հետ կապված, մեր հաղորդումը ուղղակի, քանի որ դուք տենց հարցը տվեցիք, ես դրա համար սկսեցի այս բաներից խոսել, ուրեմն այս անձնավորությունը նույնիսկ առաջնորդական հայրապետական թեմի որպես փոխանորդ, գիտեք ինչպես այնտեղ նշանակվեց, քաղաքական այն ժամանակ թիմի կոմունիստների ճնշման ներքո եւ իհարկե հատուկ ծառայությունների KGB-ի պարտադրանքով, այսինքն Վազգեն կաթողիկոսի վրա ճնշում են բանեցրել եւ նույնիսկ ինքը ճունի այն կոնդակը, որը որ ասենք սովորական եպիսկոպոսները, մյուսները պիտի հավանություն տան, եթե ինչ որ մեկին եպիսկոպոս են դարձնում։ Ինքը այդպես ուրեմն գրած է, որ քաղաքային իշխանությունների խնդրանքով բանով միջնորդությամբ է եղել։ Հետո հանեց նա այդ կոնդակը ուրեմն պահեց, որտեվ առաջներում դա կախված էր պատից Սուրբ Սարգիս եկեղեցու այդ քահանաների սենյակը, որ կա աստիճաններով իջնում եք, հա, երիցատուն, այդպես մասնավոր երիցատուն չունեն, այդպես մի սենյակ է, գրասենյակ էր քահանաների։ Այս սա է իր բարոյական, այսպես ասած, ճակերտավոր դեմքը։ Դուք հարցրեցիք ինչի են սենց մարդիկ ներթափանցել, որովհետև մենք բոլորս ապրել ենք մի խեղված իրականության մեջ, երբ կոմունիստական հասարակության մեջ դատապարտվում էր եւ կոմունիստները ծաղրում էին հավատքը, եկեղեցին, արգելում էին եւ այն ժամանակ ճեմարանի մեջ մեծ մասը ուսանում էր այնպիսի մարդիկ, ովքեր որ այս հասարակության կողմից այն ժամանակվա ինտելիգենցիայի հասարակության կողմից այդքան էլ բան չէին, ընդունելի մարդիկ չէին, հա, ընտանիքներում անպայման մեկը պիտի բանտում լիներ, նստած ելած կամ չգիտեմ, ինչ որ դիսիդենտ լիներ, այսպես մի բան խնդիր պետք է լիներ, կամ պետք է ապիկար մեկը լիներ, անշնորհք, անգրագետ, որպեսզի լավ մարդիկ մեջտեղ չգան, այս դրա համար էր արված։ Եվ ստեղ վեհապար Վազգեն առաջինը իհարկե մեղք չունի, նա ստիպված էր, քանի որ նա պահում էր եկեղեցին, որպեսզի ավելի վնասների առաջ չկանգնեցնեն, նա այդ մարդուն իհարկե իր մտքով չի անցել, որ այդ աբեղային մի օր ինքը երկնքի մեջ արդեն գտնվելով, հա, երկնքում, ընդեղից պետք է տեսնա, որ իր գահին նստել է, Գրիգոր Լուսավորչի գահին նստել է, իր տեղն է նստել։ Այնտեղ Սիրիային կապ կար Լուիս Սիմոն Մանուկյանի, այժմ հանգուցյալ, Ալեք Մանուկյանի դուստրը, որ գալիս են Հայաստան, եւ այնտեղից մեկ գեղեցիկ օր այդ երջանկության մեխանիկա ֆիլմը տեսել եք, այդ ֆիլմի պես ճիշտ։ Սկսվում է իր ուրեմն այդ Սիրիային կապը Լուիս Սիմոն Մանուկյանի հետ եւ այդ ճանապարհով նա սկսում է փաստորեն իր ֆինանսական նաեւ վիճակը լավացնել եւ իր կարիերան հոգեվորական։ Իմանավանդ այն ժամանակ իրեն մրցակիցներ շատ չուներ, հա։ Ես ձեզ արդեն բացատրեցի ինչ միջավայր էր։ 83 թվականին Յուրի Անդրոպովը գլխավոր քարտուղարն էր, հա, կենտրոնական կոմիտեի ԽՍՀՄ եւ իր օրոք նա ձեռնադրվեց եպիսկոպոս։ Ուրեմն ուղիղ նայեցեք երևույթը։ Ով թելադրեց Մոսկվայի KGB-ն թելադրեց, որ այս անձը դառնա եպիսկոպոս Հայաստանյաց եկեղեցու։ Ուրեմն այս մարդը լրտես է եղել, սաղ կյանքը ծառայել է, 79 թվականին արտաքսվել է Գերմանիայում խայտառակ պատմությամբ, որ բռնվել է որպես լրտես, եւ իր խայտառակությունները այդքան էին, այլասերությունները եւ այլն, երբ որ արտաքսվեց Գերմանիայից, եկավ Մոսկվա, Մոսկվայում այդ Լոլայի հետ ծանոթացրին ավելի ճիշտ, ամուսնացրին եւ այսպես իր մոտ զավակներ ծնվեցին, երկու դուստր ծնվեցին, մեկը ապրում է Երևանում, որի անունը Խաթուն Գրիգորյանցն է, ում նկարները որ հեղեղվել է համացանցի մեջ։ Տեսել եք։ Իհարկե մենակ այդ կինը չէ, ինքը մի քանի կին ունի, իհարկե այդ մյուս կանանց հետ ինքը չի զաքսավորվել եւ բնականաբար ապօրինի զավակներ ամեն մեկից ունի։ Բացի դրանից, որ նա շատ այսպես ասած իր ահավոր սերային ամփարո կյանք էր վարում եւ բազմաթիվ ունի հոմոնոհիներ, սիրուհիներ, չգիտեմ, բարկացրել է իր անկողնի մեջ ուսանողներ եւ սա բոլորը ճշմարտությունն են։ Այսինքն մենք ունենք կատարյալ սատանա,
գահի վրա, որը եկավ աթոռին հոկտեմբերի 27-ի ողբերգության արյան այդ 8 զոհերի գնով, Վազգեն Սարգսյան չսպարապետի փաստորեն հետ հրեշավոր գործար կնքելու, միլիոնավոր դոլարներ ծախսելով եւ բազմելով Գրիգոր Լուսավորչի գահի վրա նա փաստորեն խեղել է Հայաստանյաց եկեղեցու ամբողջական բովանդակությունը եւ իր ընթացքը հոգեվոր վերածելով այն հոգեվոր անապատի անառականոցի մայրաթորը ես բազմից իմ եթերների ժամանակ անվանում եմ ոչ թե մայրաթոր այլ կուկուշկայա թոր եմ անվանում որովհետեւ այնտեղ այլևս Սուրբ Հոգին չի գործում հեռացել է քանի որ այս մարդիկ ովքեր որ այսօր այնտեղ ստանձնել են ամենաբարձր պաշտոնները չունեն հավատք անաստվածներ են եթե մարդիկ անաստված են եթե մարդիկ ծառայում են զուտ փողի համար այսինքն իրենց համար այս աշխատանքի պես բան է նրանք չեն ապրում հոգևոր կյանքով առավել եւս հոգևորականները այդ կուսակրոն բոլորն էլ դրժել են իրենց կուսակրոնության ուխտը իրենց համար դա ոչ մի արժեք չունի եւ ոչ միայն արժեք չունի նրանք նաեւ ծաղրել են հոգևորականի կոչումը որովհետեւ իրենց համար դա փող աշխատելու մի կոոպերատիվի պես չգիտեմ մի բիզնես բոստանի պես մի բան է սա են արել այս մարդիկ եւ ինքն է այդ միջավայրը սերմանել հալածանքների ենթարկելով արտաքսելով հարյուրավոր արժանավոր հոգևորականներին եկեղեցուց այսինքն հոգևոր ջարդեր իրականացրել եւ իր սերունդը որ նա պատրաստել է այդ ճեմարաններում իրականում այսօր այդ ճեմարանները դարբնոց են սրիկաների եւ ամփարոնների ոչ թե վատ տղաներ են այնտեղ գայս այդ տղաներին դարձնում են այդպիսին այլասերում են Եվ իհարկե ես պետք է ընդգծեմ նաև եւ շեշտեմ մի շատ կարևոր այստեղ հրեշավոր մի իրողություն որ 5 եպիսկոպոս եթե չեմ սխալում 5 կամ 6 նույն իր համագյուղացիներն են սա հայոց եկեղեցու պատմության մեջ չի եղել որ ինչ որ 4-րդ սովխոզի գյուղից այդքան տաղանդներ դուրս կան հա ճակերտավոր հա հեգնանքով եմ դա ասում եպիսկոպոսներ դուրս կան այսինքն իր գեղացիներին շատ կներեկից բերել լցրել է այդ եկեղեցին եւ իրենց բոլորին պաշտոններ է բաժանել որպիսի նրանք միահեծան կերպով այդ եկեղեցուց դարձնեն համակարգը Գարեգին B Սադանայապաշտ չկաթողիկոսի եւ նրա մանկապիղծ եղբոր Եզրած Ներսիսյանների Նաև մի եպիսկոպոսը եւս անունը Մկրտիչ է, ազգանունը Պրոշյան, իր քրոջ որդին է։ Դուք պատկերացնում եք ընտանեկան բիզնես, ընտանեկան եկեղեցի համագեղացիներով շրջապատած մարդը պատրաստել է նաև մեկ սերունդ երիտասարդներ, ովքեր որ ոչ մենակ անվայել կյանքով են ապրում, նրանք ընդհանրապես չեն էլ հասկանում ինչի համար են այնտեղ եկել, որտեղ դրանք չի բերել հավատքը Նրանք Հիսուս Քրիստոսի խոսքը իրենց կյանքի մեջ չեն ապրել մեկ վարքյան նրանք չեն ճանաչում Աստծուն նրանք չեն ճանաչում ավետարանի ճշմարիտ խոսքը նրանք դա ընդամենը օգտագործում են իբրև միջոց իբրև գործիքակազմ իրենց այդ դրամը վաստակելու իրենց հոգ եւ շվայտ կյանքը ապահովելու իրենց մարմնական հաճույքները բավարարեցնելու համար այս սա է պատճառը արմատները շատ խորն են եւ իհարկե եթե մենք չունենայինք այս երրորդ հանրապետության մեջ այդ ավազակապետության այդ խայտարակագույն շրջանը երբ որ ռոբասերժական մաֆիան փաստորեն ամեն ինչ արել է որ խեղի պետությունը բնականաբար հոկտեմբերի 27-ը լավագույն իրենց համար բոլորի համար լավագույն տարբերակ էր որ Գարեգինը մի կողմից Զավթի եկեղեցին մյուս կողմից Ռոբերտ Քոչարյանը նստի նախագահի աթոռին իմիջիալոց ձեզ գիտեք ինչ պիտի բացահայտեմ այստեղից ի սկզբանե Նաիրի Հունանյանը սա երևի ոչ ոք երբեք չի ասել բայց ես ուզում եմ սա է ճշմարտությունը բարձրաձայնել
Նայիրի Հունանյանը սկզբից պետք է գար մայրաթոր, այդպես է պլանավորված, հոկտեմբերի 27-ին նա պետք է գար մայրաթոր և սպաններ Գարեգինին, բայց հետո այս մարդուն փոխեցին և այս մեծ դերը խաղաց Վազգեն Մանուկյանը և հակառակ բաներ բացատրեցին, ասելով, որ դու կսխալվես, որտեղ նա կիրակնորյա դպրոցում էր իմիջիալոտ դասավանդում Նայիրի Հունանյանը և ինքը հավատքի հետ կապ ունեցող մարդ էր։ Չգիտեմ հիմա որքանով ես չեմ կարող իհարկե ասել անձնապես իր հետ երբեք ծանոթ չեմ եղել, բայց ես ունեմ այդ հստակ ճշգրիտ ինֆորմացիան, որ նա ուզում էր այդ եղերնը իրականացնել Էջմիածնում, որպեսզի այս տանեն չբարձրանա Գրիգոր Լուսավորչի գահը։ Բայց իրեն փոխեցին, ասեցին դու ավելի լավ ոչ թե իրեն, այլ Վազգեն Սարգսյանին սպանիր։ Հիմա եղբայրն էլ Ռուսաստանում է, չէ՞ թեմի առաջնորդ։ Այո, եղբայրը նշանակված է Ռուսաստան իր կողմից, ինքը հանել է Տիրան arczepiskopos Գյորգյանին բազմավաստակ, ոչ մի բողոք երբեք չի եղել, նա լավ իր, այսպես ասած, արտականությունները կատարում էր, առաքելության մեջ էր իր, համենայն դեպս Ռուսաստանի և Նոր Նախաչևանի հայոց թեմի այդ ժողովուրդը միայն ու միայն դրական, և ես իր հետ ծառայել եմ, գիտեմ իրեն, ճանաչում եմ անձնապես, դրական միայն խոսք կարող են իր հասցեին ուղղել։ Ես չեմ ասում ինքը սուրբ է, անմեղ է եւ այլն, բայց հարցը ստեղ դրա մեջ չէ։ Ուղղակի իրեն հանել է մի նպատակի համար, որ եղբայրը գա տեղը նստի եւ փողը շորտի մեծահարուստներից։ Այնտեղ շատ են, չէ՞։ Դե այսօր եկեղեցին բիզնես կենտրոն է դարձել, ես մի քանի անգամ եթերներում խոսացել Ռուսաստանում հայ։ Եվ ինքը դրամա եղբորը դրել է, որպեսզի այնտեղի դրամաշորթությամբ զբաղվեն։ Այո։ Աշխարհում ամենը նրանք վաշխարուներ են։ Էդ է ասում, որ իրանք բոլոր մեր եկեղեցիները սարքել են բիզնես կենտրոն, վաճառում են Աստծո օրհնությունը, որը որ չտեսնված բան է ողջ աշխարհում, սա խայտառակություն է։ Այսօր այնքան են կապները թուլացրել, որ իրանք որոշում են, թե ում կարելի է մտնել եկեղեցի, ում ոչ։ Իրանք արդեն եկեղեցին համարում են խոսեի, ճիշտ ասած, գիտեք այսօր լսեցի, գուցե այսօր չի խոսել է 3 կամ 3 առաջ օրը Միքայել Աջապահյանը, գիտեք, հա, տխրահռչակ Շիրակի թեմի չառաջնորդը։ Ուրեմն հետևյալ միտք է առաջ քաշել, որ եկեղեցին դա սոկրալ տարածք է, ուր որ քահանան կամ հոգևորականը միայն կարող է թույլ տալ ինչ որ մեկին այնտեղ մտնել, որպեսզի կանգնել աղոթքի պաշտամունքի։ Խայտառակություն է։ Ուրեմն դա ուզում եմ բացատրել, որ նման հասկացողություն չկա։ Եկեղեցում կա խորան, որտեղ որ մատուցվում է սուրբ եւ անմահ պատարագ։ Դա սոկրալ, այսպես ասած, եթե կարելի է նման բառ օգտագործել, տարածք է եկեղեցու մեջ, սոկրալ, որտեղ որ միայն իրավունք ունի մտնի քահանան կամ պատարակիչ հոգևորականը, սարգսակները, դպիրները կամ տղամարդիկ, ովքեր մաքրություն կանեն, կանայք իրավունք չունեն բարձրանալ խորան։ Բայց այլ տեղերը, սա հանրային տարածք է, այսինքն եկեղեցու ամբողջ շրջապատը, դա ազգային տուն է նաև։ Եվ ինքն եկեղեցին Աստծո տունն է, որտեղ որ ամեն մարդ իրավունք ունի մտնելու։ Անգամ ամենակեղտոտ հանցագործը։ Ճիշտ է։ Ինչպես? Անգամ ամենակեղտոտ հանցագործը իրավունք ունի մտնել Աստծո տուն։ Ամեն մեկը իրավունք ունի, եկեղեցին բոլորի համար է։ Այդ մարդը կարող է գալիս է ապաշխարելու, գալիս է մեղքերը քավելու, գալիս է խոստովանության համար։ Վերջի վերջով գալիս է աղոթքի կանգնելու, ինչպես որ մեզ ասում է Աստվածաշունչ Մատյանը։ Տեսեք, երկու մարդ մտան աղոթելու։ Այս առակը ցուցադրում է, չէ, որ կարող է մտնել մեղավոր մաքսավորը եւ կեղծավոր փարիսեցին։ Եկեղեցին մեկը մտել էր կուրծ գծեցելով, մեղավոր մարդ էր, ճանաչել է իր մեղքը եւ Աստծո օրհնությունը ստանալով ավելի թեթևացած գնաց, որովհետեւ իրեն Աստված ներել է։ Իսկ
կեղծավոր փարիսեցին մտել էր չէր հասկացել ինչի համար է մտել իրեն գովացել է բայց այս նույնիսկ առակը մեզ ցույց է տալիս որ եկեղեցին իմիջայլոց ինչ որ նա ասում է դա աբսուրդ է դա սոկրալ տարածք չէ սա բոլոր մարդկանց համար է ասեցի խորանի մեջ իրավունք չունի ամեն մեկը ով ուզի նա բարձրանա այնտեղ բայց մնացած տեղը որտեղ որ ժողովրդի այդ սրահը որ կա ամեն մարդ իրավունք ունի գնալ այնտեղ եւ դա նման հայտարարություն անել նշանակում է հիմարի տեղ դնել հայ մարդուն ընդամենը Հիմա հարց է Տեր Սաքմի ես եմ գնում եմ եկեղեցի եւ դուրս է գալի մի հոգեվորական եւ ասում է դու չես մտնելու եկեղեցի ինչ անեմ ես դուք այդ եկեղեցականին պետք է բացատրեք սկզբից շատ հանգիստ բարերով որ նա այդ բանը ասելու ձեզ հրամայելու կամ կարգադրելու իրավունք չունի որևէ տեղ դա գրված չէ թող բաց անի Աստվածաշունչ Մատյանը եւ ապացուցի իր խոսքերը որ ինքը որ այնտեղ քահանա է իրավունք ունի նման որոշումը կայացնելու հիշում եք օրեր առաջ տեղի ունեցավ Մարմարաշենի եկեղեցում երբ որ քահանան Տեր Փարեն Պետրոսյանը կարծեմ եթե չեմ սխալվում հայտարարություն տարածեց Facebook-ում որ նա բոլորին դուրս է շպրտելու եկեղեցուց եթե այդ մարդիկ ուրեմն Նիկոլ Փաշինյանին են ընտրել կամ նույնիսկ հայտարարել է որ երկրի վարչապետին եւ առաջի տիկնոջը պիտի արգելք հանդիսանա որ գան եկեղեցու որևէ տեղ ուրեմն մոնվարեն կամ աղոտ կանեն կամ որևէ ուրեմն գործողություն իրականացնեն եւ դրա վրա ուրեմն մի բլոգեր հասարակական կազմակերպության ղեկավար գործիչ չգիտեմ ճանաչում եք իրեն թե ոչ գնել ասեն հա աշկից լուսը չի բայց հա դե հիմա գիտեք ինչ մարդը գնացել է ճիշտ գործողությամբ եւ ասել է կադաստրի թուղթը բեր ցույց տուր չէ ինքը այդ գործողությունը ճիշտ է այո կներեք ես ձեզ մի բան էլ այստեղ ավելացնեմ ամենահետաքրքիրը գիտեք որն էր երբ որ ասեց ես այստեղ ասեց Տերն ու Տիրականն եմ ասեց կադաստրի թուղթը բեր ցույց տուր եւ այնտեղ ինչ խոսեց ասեց ես օծված եմ Աստծուց օծված եմ ուրեմն այստեղից իրան լեզվից պիտի բռնեմ ուրեմն այն մարդկանց ումը որ նրանք ապորինի այդ մաֆիան Գարեգինը եւ իր անկապիղծ եղբայրը որոշել են եկեղեցուց դուրս բռնել այդ նրանց մարդկանց այդ օծումը ուրիշ ձևի օծում է այդ օծումը հաշվի չեն առնում թե իրանց օծում է իսկ այդ մարդկանց օծումը դա ոնց որ ասած արդեն իրանց հետաքրքիր չէ այդ բանը այսինքն նրանք իրականությունից կտրված են նաև քաղաքական հարթակ են դարձել եկեղեցում քաղաքական հարցեր են բարձրացնում քարոզի ժամանակ ամբողջ մաֆիա են կառուցել այո ավետարանի խոսք չկա այնտեղ մարդիկ գալիս են ավետարան լսելու գալիս են եկեղեցի աղոթելու մխիթարվելու գալիս են եկեղեցում հոգևոր սնունդը ստանալու հաղորդություն ընդունելու պատարակը լսելու չի գալիս որ քարոզի փոխարեն լսի քարոզ քաղաքական չի գալիս այնտեղ որ այնտեղ իրեն տրամադրեն ինչ որ մեկի դեմ լարեն ինչպես որ Բագրատ Գալստանյանն էր անում հա եկեղեցում հայտարարում էր որ ես ռևանշիստ եմ ես վրեժ եմ ուզում դուք հասկանում եք Միքայել Աջապահյանը նույնը այս բոլորը Գարեգինը իր խոսքը միշտ խորանիցին չէ քաղաքական այնպես չի կարողանում կարող է իմանալ Բագրատին այդ շքեղ մեքենան որտեղից Բագրատը ունի բիզնեսներ եւ շքեղ մեքենան էլ որքանով ինձ հայտնի է իրան նվիրել է իր սիրուհին որը ապրում է Կանադայում ինչ որ կին նախկինում ինքը Ամերիկայում էր ապրում հետով կապնվել էր իր հետ գնացել էր իր հետևից Կանադա այսինքն իր տունը Ամերիկայի մեջ վաճառել էր Կանադայում եւ այդ կինը իրեն մեծահարուստ կին է այդ կինը իրեն այսպես ասած դրամով օգնում էր դե փոխադարձաբար իր ծառայությունների դիմաց եւ իհարկե ինքը կայացրեց այդ փողերով Հայաստանում Պիչինա անունով
բանը մսի կոմբինատ ունի, ինչ ունի, տարբեր բաներ են պատրաստում, երշիկ եղեն եւ այլն։ Այսինքն բիզնեսով է զբաղվում, չգիտեմ, նաեւ ուրիշ բիզնեսներ ունենա, չգիտեմ արդեն, բայց այս մարդը խայտարակ մի անձնավորություն է, մեծամիտ, բայց իրականում անգրագետ, բոբիկ եւ որևէ արժանինքներ չուներ բացարձակապես եպիսկոպոս դառնալու համար։ Ձեզ լսելով դուրս է գալի ես ավելի սուրբ եմ, քան թե իրանք։ Իհարկե, ցանկացած մարդը շատ ներողություն, այսօր եթե մարդը փողոցում որևէ մեկը կանգնի, խուլիգան խոսքեր ասի եւ այլն, ինքը ինչ որ մի անկարգ բան անի, անշնորհքություն, իրենց համեմատ, ես ասում եմ, լսում եք ինչ եմ ասում, այդ մարդը սուրբ է, իրենց համեմատ, որտեվ նրանք ապականել են բոլոր հոգևոր եւ բարոյական արժեհամակարգը, ապականել են ամբողջովին։ Դուք լսեցիք երևի Արչակը, որը թմրամոլ է, եւ սա բացավանք չէ, սա իրականություն է, նա հիվանդ է, թմրամոլ է նա։ Պատահական չէ, որ ես իմ եթերներից քանի անգամ իրեն արձագանքում եմ եւ ասում եմ Պլանկաշ Սամվել, իր աշխարհիկ անունն է։ Այդ կեղտը այդպես պիտի արտահայտվեմ, որտեվ նա ուրիշ բանի խոսքի արժանի չէ։ Ուրեմն այդ Պլանկաշ Սամվելը այդ աստիճանի անբարոյական է, որ կապնվել է ուրեմն իր քերուկ նոջ հետ, քերին մահացած է, երկորյուն քահանա է եղել։ Այդ քերակնոջ պատմությունը այդտեղից է գալի։ Այո, Սուրբ Սարգսի քահանան էր նա, եւ այդ քահանան ուրեմն մահացել է, չկա, բայց այդ կնոջ հետ իր հարաբերությունները շատ վաղուց են, այսինքն երբ որ ողջ էր, նմանապես այդ ժամանակ էլ անում էր այդ նույն կեղտոտությունները։ Մտել է Գարեգինի եղբոր ուրեմն որդու ընտանիքը ընդեղել է կեղտոտել։ Կեղտոտ մարդ է եւ թմրամոլ է, բացի դրանից ինքը գանգստեր է, կարելի ասել, գանգստեր։ Սախ հացեր է, գողական բան է, սախ դվիժենիները, եթե կարելի է նման արտահայտել, ինքն է անում, հասկանում եք։ Ես ասում եմ, նրանք մաֆիա են, նրանք վերածել են եկեղեցին իրենց հոր դուկյանի, կարծես թե իրենց պապական կալվածքն է, եկել են, նստել են այնտեղ եւ հիմա երբ որ ժողովուրդը ուզում է ինչ որ մի բարեկարգում, բարեփոխում լինել, իրանք անմիջապես ում են կանչում ավազակներ, փողոցային այդ խուլիգաններին, այդ շրջանակներն են հավաքում, գողական, մողական եւ այլն, ստահակ ընդդիմադիր այդ կեղտաջրերից դուրս բրծուկների այդ, չգիտեմ, ռոբասերժական մաֆիայի կարկառու ներկայացուցիչներից են հավաքում այնտեղ եւ պաշտպանում են, ասելով, որ մենք մայրաթորի, Էջմիածնի պահապաններն ենք, մենք պաշտպանում ենք հայաստանյաց եկեղեցին, բայց եկեղեցու վրա արի ու տես, ով է հարձակում, մարդկա որ եկեղեցուն հարձակում։ Միանգամից ուզում եմ հայտարարել հիմիկվանից, քանի որ ես անձամբ տեսել եմ ինչ գումարներ է վերցնում հայկական եկեղեցին արարողությունների համար, ցանկացած մեկը ով հիմա կհելնի եւ կպաշտպանի այս հանցավոր խմբին, ես պաշտոնապես ասում եմ, կամ դուք անհասկացող եք, կամ դուք այդ սատանաների շարքին եք պատկանում։ Ուրիշ տարբերակ չկա։ Եթե դուք իրականում եկեղեցու, մեր հայկական եկեղեցին սիրում եւ հարգում եք, դուք ինքներդ պետք է լինեք շահագրգռված, որ մեր եկեղեցին ազատագրվի այս հանցագործներից։ Հակառակ դեպքում դուք էլ եք դառնում մասնակիցը այդ հանցագործության։ Ես միանգամից պաշտոնապես դեզի տեղեկացնում եմ։ Էսի հատուկ դերսակ այն մարդկանց համար, որ տես բաներ են ասում, չգիտեմ, ինչ որ պաշտպանենք մեր եկեղեցին։ Ումից եք պաշտպանում ձեր եկեղեցին, մեզնից եք պաշտպանում։ Գիտեք, շատ ներողություն, ես մի բան այս ձեր նշած մարդկանց ուզում եմ մի ընդամենը հարց ուղղել եւ միաժամանակ պատասխանել իրենց այդ հարցադրումներին։ Ուրեմն նախ եւ առաջ թող բացատրեն, արդյոք իրենք հասկանում են ընդհանրապես ինչ է նշանակում եկեղեցին։ Ես կուզեմ այս մասին խոսել։ Ինչ է եկեղեցին։ Եվ միաժամանակ ասել հետեւյալը՝ մի նույնացրեք մարդկանց մահկանացու
եկեղեցու հետ, եկեղեցին հավիտենական կառույց է, եւ այդ եկեղեցին ինչպես որ մեզ կարող եմ ձևակերպել, դա Քրիստոսի Հիսուսի մեր Տիրոջ խորհրդական մարմինն է։ Այդ եկեղեցու գլուխը հանդիսանում է մեր Տերը, միակ Տերը Հիսուս Քրիստոսը։ Եկեղեցին ունի իր մարմինը, մարմինը ունի իր անդամներ, այդ անդամների մեջ մտնում են աշխարհականները, այսինքն հավատացյալները եւ հոգեվորականությունը։ Եվ ինչպես է արձագանքում եկեղեցու այս վիճակին, ասենք, եթե գալիս ենք, Հակոբոս առաքյալ ասում է, երբ որ մեկ անդամ մարմնի մեջ ցավ է զգում, նրա հետ ցավ է զգում ամբողջ ուրեմն մարմինը։ Երբ որ ասում են նույն մարմնի մեջ մեկ անդամը փառավորվում է, դրա հետ փառավորվում է ամբողջ մարմինը։ Տեսեք, ուրեմն եթե պղծված է եկեղեցին, եթե հոգևորականությունը, հոգևոր դաս անառողջ է, ալյասերած է, անփարո է, ուրեմն այս բոլորը անդրադառնում է ամբողջ եկեղեցու պատկերի վրա։ Բայց երբեք եկեղեցին մնում է միշտ սուրբ, եկեղեցին եւ եկեղեցականը երբեք չեն կարող դնել հավասարության նշան։ Նրանք լրիվ հասկացողությունները տարբեր են։ Եվ ամենակարևոր ընդգծումը այստեղ ուզում եմ ընդգծել, ամենակարևոր դիտարկումը այն է, որ եկեղեցին դա ժողովուրդն է։ Իմիջայլոց այս խոսքերի հեղինակը ես չեմ, այլ երջանկայիշատակ հոգելույց Գարեգին առաջին կաթողիկոսը Սարգսյանը, որը որ շատ բանիմաց եւ հոգեվոր անձ էր, ինքը այս մասին միշտ խոսում էր եւ միշտ որտեղ որ գնում էր քարոզելու, ամենտեղ ասում էր ժողովուրդն է եկեղեցին։ Առանց ժողովրդի եկեղեցականը ում է պետք, ինձ ասեք։ Մենակ եկեղեցականը նստի, եթե ժողովուրդ չկա եկեղեցու մեջ, եթե ինքը չի կարող ոչ մեկի հետ շփվել, իրենց ծառայություն մատուցել, ուրեմն ինքը ինչ է։ Ինքը արդեն եկեղեցական չէ։ Այդ եկեղեցին թերի եկեղեցի է դառնում։ Այո, վանքերում, որտեղ որ փակ կանոնադրություն է գործում, հա, օրինակ հունական եկեղեցին ունի նման վանք, օրինակ Աթոսի վանքերը, դա մի հսկայական պետություն է, հա, վանականների եւ համալիրներ են այնտեղ վանականությունը ապրում է, բայց նմանապես այնտեղ տղամարդիկ միայն կանայք իրավունք չունեն, տղամարդիկ են մուտք գործում եւ նորից ուխտավորները չլինեն, իրենց կյանքը լիարժեք չի անցնում, այդ նրանք ուրախանում են, երբ որ մարդ է գալիս, հա, ուխտավոր է գալիս։ Իսկ այստեղ այս մարդիկ կանգնել են, ասում են խաղանամ պիտի թույլ տա կամ թույլ չտա, դուք հասկանում եք ինչ է ասած։ Դա խայտարակություն։ Ես աշխարհիկ ձևով ասեմ, դուք հոգեվոր ասեցիք, Աստված իմ ընկալմամբ էլի սենց ասեմ, որ նորմալ հասկացվի, Աստված մեր հայրն է, այսինքն Աստված մեր հայրն է, չէ՞, իմ հայրն է։ Եկեղեցին հորս տունն է, ոչ մեկ իրավունք չունի իմ հոր տան դռները իմ դեմը փակել, սենց ասեմ, որ բոլորի համար ընկալելի լինի։ Ես սենց եմ հասկանում, լավ, եւ հատուկ չգիտեմ պահպաններ ստեղծել եկեղեցու համար, չգիտեմ ինչեր, հանգիստ մնացեք էլի։ Սա մեկ բառով։ Դուք շատ ճիշտ։ Կներեք ձեր ձենը կտրվավ։ Դուք շատ ճիշտ եք ընկալում այս ամենը եւ գիտակ որպես մարդ, որպես ճշմարիտ հավատացյալ, ես արդեն զգում եմ, քանի որ ձեր խոսքի մեջ այդ ցավը նաեւ կա, որ դուք պատկերացնում եք, եթե ես հիմա ձեզ հետ կիսվում եմ ուղղակի զուտ մարդկային ձևով, մարդիկ, ովքեր որ այսօր գալիս են, տեսնում են հոգեվորականին, որը որ նման խոսք է խոսում։ Այդ մարդը հեղինակազրկում ամեն մեկիս, ամեն մի հոգեվորականի վրա նա ցեխ է շպրտում, նման հայտարարություններ անելով։ Մեր զգեստը, գիտեք ինչի է սև գույնի, պատահական չէ, ի նշան աշխարհի հրաժարումի, նամանավանդ կուսակրոնությանն է վերաբերում, որոնք վեհար են դնում, բացի դրանից։ Սա աշխարհի հրաժարումի նշանն է, բայց սա ձևականություն չպիտի լինի, խաղալիք չպիտի դառնա։ Ուրեմն ինչ է նշանակում, որ ամեն մեկին
նրանք հեղինակազրկել են փաստորեն այդ զգեստը, քանի որ նրանք կեղտոտել են իրենց արածներով, իրենց սրբապղծություններով, իրենց անօրեն եւ անվայր կյանքով, եւ փաստորեն նրանք չլինելով ըստ էության հոգեվոր մարդիկ, այլ լինելով անաստվածներ, որտեղ չի կարող անաստված չլինի եւ նման կեղտոտ գործեր ան, ինչի համար է եկել եկեղեցի այդ ժամանակ։ Եթե եկեղեցին եկել է դարձել է հոգեվորական ու խուլիգանություն է անում, փողոցայինի պես է իրեն պահում, ժողովրդին ասում է պիտի դուրս գցեմ, պիտի զտեմ, պիտի նայեմ ու թողնեմ ու դուրս գցեմ եկեղեցուց, ուրեմն այս մարդը ինչ գործ ունի այնտեղ, հասկանում եք ինչ է, եւ իրենք մեղք են գործում, իրենք անձնական այդ հանցանքն են գործում, բայց ընդհանուր առմամբ իրենք ցեխը շպարտում են ամեն մի հոգևոր մարդու վրա, ամեն մի քրեականի վրա, այս դրա մեջ է իմ ցավը։ Տեր Սահակ, հիմա անդրադառնալով Միքայելի խոսքերին, որ ձեր գործը չի, մենք կուսակրոնություն պահել ենք, չենք պահել, բա ում գործն է։ Ես ձեզի հարցնում եմ որպես հոգևորականի, ում գործն է իրականում հետաքրքրվել, հոգևորականը պահել է իր այդ կուսակրոնությունը, թե ոչ։ Դա ամեն մարդու, ամեն հայ մարդու, անկախ դրանից նա Շիրակի թեմի մեջ է ապրում, թե ապրում է արտասահմանում, գնում է նա եկեղեցի, թե չի գնում եկեղեցին, իրան դա վերաբերվում է, գիտեք ինչի, որտեղ մեր եկեղեցին ազգային է, մեր եկեղեցին կառուցվածք ունի, ժողովրդավարական, իրանք դա թաքցնում են, նրանք չեն հասկանում, բայց որ օգտագործելով մարդկանց անտեղյակ լինելու այդ հանգամանքը, որ կրոնական գիտելիքներ շատերը չունեն, նույնիսկ տարական, բայց ներքևից վերև է ըստ մեր օրենքի համաձայն, ավանդական կանոնադրության համաձայն, ներքևից վերև է եկեղեցին կառավարվում։ Այսինքն ծխական խորհուրդը, այդ խորհուրդները կազմում են ծխական խորհուրդները թեմական խորհուրդ եւ թեմական խորհուրդները արդեն ավելի բարձր գերագույն խորհուրդն է եւ եկեղեցին միշտ ամենաբարձր մարմին ունի, դա եպիսկոպոսական ժողով է, հա, եպիսկոպոսական ժողով, որը որ միշտ որոշում է տարբեր կարևորագույն հարցեր, ոչ թե միանձյա եւ գարեգինը, իհարկե այսօր ձևական է այդ ժողովը, ինքը ասում է, իրանք ծափ են տալիս կամ իրան ասածներին համաձայնություն են տալիս, բայց ես ձեզ կանոնն եմ ասում, ինչպես է կառավարվում, մինչև 9-րդ դար մենք կաթողիկոս ընդհանրապես հասկացողություն չենք ունեցել, եւ եթե դուք դիտեք, ոչ մի եկեղեցի նման տիտղոս չունի առանձին կաթողիկոսություն, պատրիարք է եղել, կաթողիկոսը դա 9-րդ դարից մտավ, որ առանձին որպես աստիճան, սա մեր եկեղեցում եւ ես կասեմ դա մի քիչ տարօրինակ բան է, որովհետեւ ոչ մի եկեղեցին չի հասկանում դա, երբ որ ես կաթողիկոս եմ ասում, ուրիշ եկեղեցիների հայրերը ասում են դա, բայց ոչ միտեղ չկա, ոնց դուք այս բանը չեք հասկանում, որ սա բան չէ։ Եվ այստեղ գիտեք ինչի մասին է խոսքը, այստեղ նաև չարաշահումների հետ կապված է, ես հասկանում եմ ինչի են նրանք դա հենց միշտ դիտում, որովհետև ինքը իրեն առանձնացնում է, ինքը մենակ որ ունի այդ աստիճանը, բայց նորից կառուցվածքը եկեղեցու կանոնակարգը այդպես է, որ պետք է ժողովով անցնեն այդ հարցերը եւ վերջին ատյանը դա, վերջին ատյանը, քանի որ մեր եկեղեցին ազգային է, ուզում եմ դա ընդգծել, ազգային եկեղեցական ժողովը, որ պարբերաբար պիտի հավաքվի եւ շատ կարեւոր բախտորոշ հարցերը լուծի, բայց նա չի հրավիրում, իհարկե իրեն դա ձեռ չի տալիս եւ բնականաբար այդ եպիսկոպոսական ժողովն էլ վախեցած են այս եպիսկոպոսները իր ենթակայության տակ են գտնվում, իսկ գերագույն հոգևոր խորհուրդը այսօր լեգիտիմ չէ, որովհետև նշանակովի եղավ, ինքը հանեց այդ մարդկանց, ուզածները նշանակեց եւ այդ մարդիկ միշտ հավանություն են տալիս բոլոր իր ասած ու արածներին։ Այսինքն մենք այսօր ունենք ամբողջովին խեղված իրավիճակ եկեղեցում։ Դուք հասկանում եք, մի հոգին զավթել է եկեղեցին, փոխել է եկեղեցական ամբողջ կանոնակարգը,
ինքը ֆինանսական բոլոր միջոցները տնօրենում է միանձյա, ինքը եւ իր հարազատ եղբայրը, մանկապիղծ Եզրացը Մոսկվայի, որ անընդհատ տարբեր սեքսուալ սկանդալների մեջ է, հոմոսեքսուալիստների հետ գնում է կազինոներ, չգիտեմ, տարբեր դիսկոներում, պարում ավելի երիտասարդ ժամանակ, հիմա էլ բնականաբար ուրիշ ավելի թակուն ձևերով է անում այս ամենը, քանի որ հիմա մի քիչ ավելի շատ վախենում է, հա, որ իրեն կարող են հետևել եւ այլն, մանկապղծությամբ միշտ տարապել է այդ ախտով, այս երկու հոգին հարուստներին կթում են, հարուստների գրպանն են մտած, հավաքում են գումարներ, այդ գումարները ծախսում են իրենց անձնական նպատակների համար։ Ոչ մի հաշվետվություն 26-րդ տարին գնանց, ինչ այդ տականքը կաթողիկոս կոչվածը աթոռի վրա է, մեկ օր չեն հաշվետվություն ազգին, թե ինչ են անում այդ փողերը։ Այդ տնտեսական, ֆինանսական գործունեությունը թափանցիկ չէ։ Թեև կանոնադրության համաձայն իրենց այսօրվա գործող այդ որ խեղված կանոնադրություն են ստեղծել, պարտավոր են տարիք մեկ հաշվետվություն տալ հոգևոր, ուրեմն այս իրենց ոչ թե միայն եղբայր ու քույրերին, հա, հավատացյալ ժողովրդին, այլ ամբողջ ազգի առաջ պետք է դա թափանցիկ լինի, իրենց կայքի վրա պետք է տեղադրեն այդ ինֆորմացիան։ Ինչի չեն անում, որովհետև այնտեղ խարդախություններ են, գողություններ, թալան, կոռուպցիա, գումարների լվացում, Ռոբերտի եւ Սերժի հետ միասին տարբեր սև սխեմաներով, ուրեմն եկեղեցին մի խողովակ է սև փողերի համար, այդպիսի գործեր էին անում։ Այսինքն ամեն կեղտոտություն, ամեն մախինացիա, ամեն ձևի ստորություն այս մարդիկ այդ տարիների ընթացքում արել են։ Այստեղից էլ դուս է գալի, որ մենք ազգային անվտանգություն չունենք։ Չունենք, փաստորեն, այո։ Որտեղ ազգային պետք է մտներ եկեղեցի այսօր եւ իրեն պիտի կալանավորեր։ Եթե դուք այսքանը գիտեք, ուրեմն մի 2-3 անգամ ավելին իրենք պետք է իմանան։ Իհարկե, Մոսկվան ինչքան ունի։ Մոսկվան իրեն պահում է Կրուչոկի վրա։ Ես ձեզ մեկ պատմություն փոխանցեմ։ Երբ նոր ճակերտավոր, հա, ընտրվում է կաթողիկոս, ուրախանում է այդ դրա վրա եւ Լուիս Սիմոն Մանուկյանի հետ միասին, ինքը Ամերիկայի քաղաքացի է, հա, Ամերիկայից վիզան ստանում է Ռուսաստան, ինքն էլ գալիս է Սանկտ Պետերբուրգ, միասին հանդիպում են 5 աստղանի հյուրանոցում, նույն համարում, նույն անկողնում, այնտեղ զվարճանում են եւ այլն։ Հետո Լուիս Սիմոն Մանուկյանը հոգին արդեն հոգելույս է, հողը խաբար չտա, հայրը լավ մարդ էր, հայրը շատ ազնիվ, Ալեք Մանուկյանը անձնավորություն էր, բայց մահացածի մասին ոչ չես կարող խոսել, չէ։ Հիմա այդ Լուիս Սիմոն Մանուկյանը ուզում է նարկոտիկ, հա, ինչ որ բան գտները քաշել եւ Գարեգինին ասում եմ ճարենք։ Ուրեմն ճարում են այդ տասկում ոստիկանը, ուրեմն դա բան է անում, բռնցնում է այս բանը, իրենց այդ քայլը եւ գալիս են իրենց հենց համարում հավաքում են իրենց համարից եւ այդ մեքենայով ոստիկանական տանում են Քաղմաս։ Այնտեղ անձնագրերը բացում են, Լուիզը ռուսական անում է Ամերիկայի պասպորտը, Գարեգինը հայկական պասպորտը, վերջը բան հարցաքննություն բան, սա տեսնում է որ գործը շատ բուրդ է եւ բացում է այնտեղ, բայց քանի որ նոր է լինում ինքը ընտրված, դեռ չգիտեն Ռուսաստանում, միլիցիան ինչ պիտի է, հա, սովորական միլիցիան որ եկել է, այսինքն հերթապահ, հա, իմանա իրեն։ Բացում է այնտեղ, ասում է ես հայոց կաթողիկոսն եմ, այդ միլիցիան չի հավատում, վերջը, այդքան է փնտրում, որ ասում է զանգեմ։ Զանգում է ուրեմն ազգային անվտանգությունը իրենց Facebook-ն, նա հաստատում է, ասում է, ահա, այս տականքը այդ կաթողիկոս կոչվածն է։ Ու այդ օրվանից ավելի շատ բերիտակ են դրան դնում եւ սկսում է նա սերտորեն ծառայել Ռուսաստանի Դաշնությանը։ Հասկանում եք դուք ինչի է շքանշաններ ստացել, ինչի համար։ Եզրասին ինչի համար է, մանկապղծության համար է շքանշանները տալիս։ Ինքն ու Եզրասը աստիճաններ ունեն, զինվորականներ են, նրանք բաղուց են։ KGB-ն ժամանակ դեռ որ սովետական KGB-ն կար, արդեն այն ժամանակից լրտես էին։ Այն ժամանակից արդեն նրանք գործակալներ էին։ Ինչի համար է իր հարաբերությունները Կիրիլ պատրիարքի հետ
այդքան ջերմ, որտեվ Կիրիլը նմանապես եւ սա բացահայտեց, գիտեք, աշխարհով մեկ ոչ մենակ WikiLeaks-ը, սա CNN-ը, BBC-ն, բոլորը Euronews-ը սրանք խոսել են Կիրիլի մասին։ Եվ ասել են մի շարք այլ եկեղեցականներ, բարձրաստիճան նախկին սովետական տարածքին, իրան են մատնանշել։ Լավ, հիմա միթե չկա մի խումբ ազնիվ հոգևորականներ, ովքեր գոնե կբոյկոտեն։ Բոլորին ջարդել է, բոլորին դուրս է գցել, բոլորին վախացրել է։ Եվ հետո գիտեք, նորից ասում եմ 25 տարի նստել է, 26-րդ տարին գնաց, հա։ Ինքը այդքան է լճացրել եկեղեցին։ Եվ բնականաբար մարդիկ որոշ որ համեմատությամբ իրան սուրբ կարող եմ անվանել, բայց հայտակել են էլի բաներ ինչ որ ունեն, հա, կարող է մեկը ընտանիք ունի եւ այլն, բայց այդ մի ընտանիք ունի, իրապես անփարոտ չի։ Բան է, շանտաժում է։ Եվ այնտեղ այդ շանտաժի լեզուն է, որը բոլորին, այսպես ասած, զգաստության կոչ է, որպես հնչում, որ սուս մնացեք եւ ինձ հետ համակերպվեք, հաշտվեք եւ այլն։ Եվ ոչ մեկը իրավունքներ չունի։ Եկեղեցականները այսօր վերից վար, բոլորը, եպիսկոպոս ես դու թե դպիր, նույն գրեթե աստիճանն ունես, փաստորեն տենց է ստացվում, իրավունքներ չունեն։ Դուք հասկանում եք, ինձ մարդիկ ասում են, որ մենք ոչ մի բան լիազորություններ չունենք։ Ես շատ ջերմ հարաբերություններ ունեմ որոշ եպիսկոպոսների հետ, իհարկե իրենց անունները չտամ այս եթերից, բայց կարող է մի օր արդեն մենք կհնչեցնենք։ Բայց հարցի լուծումը ո՞նց անում։ Ժողովուրդը իրավունք չունի։ Ժողովուրդը պետք է ապստամբի եւ պարտադրի արդեն իշխանության միջամտություն։ Իշխանությունը գիտեք ոնց է, եթե կառույցները գործեն, ես ձեզ մի բան ասեմ, երևի դուք տեղյակ չեք։ Ես ներկայացրել եմ անցած տարի, ճիշտ այդ ժամանակաշրջանից առաջ էր, ձմեռմանից մենք սկսեցինք գործել, այո, դեկտեմբեր ամսին։ Արդեն դեռ դուրս է գալիս 23 թվականից, հա, 23 թվականից 24 սկիզբը։ Գնացին դիմումներ բոլոր պատկան մարմինների։ Այս ինչ որ ես գիտեմ, ինչ ինֆորմացիայի որ տիրապետում եմ, նշել ենք, ուղարկել ենք քննչական կոմիտե, գլխավոր դատախազություն, ներքին գործերի նախարարություն։ Այս բոլոր տեղերը պետական պաշտոնյաներին անցած տարի աշունը հիշում եք երևի մայրտաճարի վերահոսումը եւ վերաբացումը որ եղան, իշխանավորները գնացին մասնակցելու, այդ նույն օրը մենք ստացանք բացասական պատասխաններ են դիմումների։ Մերժել են մեզ, փաստորեն չեն քննել գործը եւ ես գիտեմ պատճառները։ Արմավիր է ուղարկվել բոլորը, այնտեղ Վաղարշապատ քաղաքի հետ քննչականը, դատախազությունը, ներքին գործերի նախարարությունը այնտեղի իր բան ունի, ստրուկտուրաներ ունեն, հա, եւ Հայաստանի կանոնադրության համաձայն պետական այս պատկան մարմինների, որ տվյալ տեղը պիտի ուղարկվի ստուգելու, քննելու համար հարցը։ Կաշառակերներ են նստած, սրիկաներ, Գարեգինը բոլորին առել է փողով։ Կաշառքը բաժանել է եւ այդ կաշառքով ինքը ծածկել է։ Եկեղեցիներում օրդություն տալու համար են կաշառք ուզում։ Այդ որ ֆիքսված գումարը դրած, ես դա դիտարկում եմ որպես կաշառք։ Ես այդ ձևի եկեղեցի աշխարհում չեմ տեսել։ Այսինքն եթե ես փող չունեմ Աստծո օրդնությանը ինձ չի հասանելի չի։ Իսկ խայտարակությունը։ Վատը նա է, որ ժողովուրդը հանդուրժում է, իմ ասածը սա է։ Ինչի՞ք հանդուրժում ժողովուրդ։ Ինչի՞ք իթում փող տալի, որ ձեզի ձեր երեխուն կնքեն։ Հասկացա։ Դուք պետք է գումար տաք ձեր սրտով, ինչ կամ ձեր գրպանի չափսով, ինչը որ դուք կարող եք։ Դուք պետք է անեք գումար տաք եկեղեցուն։ Ոչ թե պետքա տերն ասի, թե այս արարողությունը արժի, չգիտեմ, այսքան գումար, եկիս գումար, $200, $300, ինչքան ուզում ա լինի։ Իրավունք չունի ոչ մի հոգևորական տես բան անելու։ Իսկ մեր մոտ այսպես է, թաղում փող
Հարսանիք փող, կնունք փող։ Սա խայտարակություն է։ Ավելացնելու բան ունեք, Տեր Սահակ։ Ավելացնելու բան չունեմ, կարծում եմ, որ ահագին երկար ենք խոսում, որպեսզի մարդիկ կարողանան հանգիստ դիտել, նորմալ է այդքանը։ Լավ, ուրեմն մենք շնորհակալություն ենք ձեզի հայտնում, որ եկաք մեր ալիք, ընդունեցիք մեր հրավերքը։ Հուսամ հետո դեռ ախր ինքան շատ հարցեր կա, բայց մեկ եթերով դա անհնարին է անել, որտեվ շատ երկար կտևի իդ։ Այդ կհանդիպենք բարբերաբար եւ եթե այո, հարցեր լինեն, իրոք կպատասխանեմ։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ նույնպես Տեր Սահակ, շնորհակալություն, հաջողություն։ Հաջողություն բարի։